Հայաքվեն 58,000 ստորագրությունները հանձնեց Կենտրոնական Ընտրական հանձնաժողով։ Վավերացնելուց հետո Արցախը որևէ այլ պետության կազմում ճանաչելը քրեականացնող օրինագիծը կմտնի խորհրդարան։ Այն պահից սկսած, երբ որ մենք Կենտրոնական Ընտրական հանձնաժողովից ստանանք վավերացումը քաղաքացիների ստորագրությունների, մենք այդ ստորագրություններով եւ օրենքի նախագծով կմտնենք ազգային ժողով։ Եվ պետք է սպասեք, որ դա է լինելու, այսպես ասած, այս գործողության կուլմինացիան։ Կենտրոնական Ընտրական հանձնաժողովը 1 ամիս ժամանակ ունի ստուգելու ստորագրությունների վավեր լինելը։ Հայաքվե նախաձեռնության համակարգող Ավետիք Չալաբյանի խոսքով, իրենք բոլոր ստորագրությունները արդեն թվայնացրել են վերամշակել։ Պարզել ենք սխալների տոկոսը, որը մեր կարծիքով չի գերազանցում 0.5% ընդամենը, այսինքն այդ իմաստով մենք բավական վստահ ենք, որ Կենտրոնական Ընտրական հանձնաժողովը որևէ առիթ չի ունենա, այսպես ասած, մերժել քաղաքացին։ Չալաբյանը վստահեցնում է, գնալու են մինչև վերջ, որ քրիորեն պատժվի նա, ով կհամարձակվի Արցախը հանձնել։ Վճռական են, նախաձեռնությունը ազգային ժողովում պետք է օրենք դառնա։ Հայաքվեն ամեն ինչ անելու է, որ մեր պետությունը տեր կանգնի իր 120,000 քաղաքացիներին։ ԽՊ-ականներն արդեն դեմ են արտահայտվել նախագծին, բայց Հայաքվե նախաձեռնության անդամները մտադիր են հարկադրել նրանց կողմ քվեարկել։ Մենք ամեն ինչ պետք անենք, որպեսզի ցույց տանք, որ մենք հետամուտ ենք մեր համակարգակցիների կյանքի իրավունքին, իրանց արժանապատվությանը, իրանց տանը ապրելու իրավունքին։ Դա ամենաառաջնայինն է։ Եվ եթե ԽՊ-ն դրան դեմ գնա, ես կարծում եմ մենք ԽՊ-ին պետք է ուղարկենք պատմության աղբանոց, ուրիշ որևէ ճանապարհ չկա։ ԽՊ-ն պիտի հասկանա, որ այն 100 հազարավոր քաղաքացիները, որոնք չեն հաշտվում հայրենիք չունենալու մտքի հետ, մի օր գալու են իրենց դուրը։ Չի ստացվելու պախկվել Փաշինյանի նկարի, Փաշինյանի անձի, մանդատի, անվտանգության, ծառայողական մեքենայի կաբինետի մեջ։ Հայկ Մամիջանյանի խոսքով, այնինչ հնարավոր է անել Արցախի եւ Հայաստանի փրկության համար, Ստեփանակերտում անում են։ Հերթը Երևանինն է, այստեղ պետք է որոշվի Հայաստանի եւ Արցախի ճակատագիրը։ Հայաքվե նախաձեռնությունը պարզապես ավելացնում է պատիժ նրա համար, ինչ գրված է մեր սահմանադրության մեջ։ Ինչի համար եմ ես սրան ուշադրություն դարձնում, որովհետև Փաշինյանը այդ իր փոփոխությունների շքերթի մեջ, զինանշան, օրհներ եւ այլն, արդեն իսկ դաշտ է նետում սահմանադրության փոփոխության խնդիրը։ Հայաստանի նախկին վարչապետը վստահ է, միայն համառությամբ եւ ուժով է հնարավոր լուծել հարցերը։ Նախևառ այդ վտանգի առջեւ ոչ միայն Արցախն է կանգնածալ, Հայաստանը։ Դուք լավ չեք պատկերացնում, ինչ այդ երկու մարմինը ոնց են իրար հետ շախկապված։ Չի կարա մի մարմին առանց մյուս մարմինի գոյություն ունենա։ Երկրորդ, այս նախաձեռնությունը մեծ քաղաքական նշանակություն ունի, արդյունքը իր կողմից, բայց ինձ թվում է այդ նույն արդյունքին պետք է զուգահեռ հասնել միջև այդ։ Բայց ինքը արդյունքը, որ Հայաստանի ժողովրդը հանրաքվեով ասի ոչ Արցախը Ադրբեջանի կազմում, դա կարծում եմ, որ շատ կարևոր է։ Կենտրոնական Ընտրական հանձնաժողովը սեպտեմբերի 4-ից կսկսի ստուգել Հայաքվեին միացած քաղաքացիների ստորագրությունները։ Հայաքվեի լիազոր ներկայացուցիչը նախաձեռնության ևս մեկ անդամ ներկա կլինեն ստուգումներին։ Հարմնուհի Հովսեփյան եւ Հենրիկ Համազասպյան, Հայլուր։